Այժմ տեսանյութ Գյուլագարակ համայնքից համայնքապետարանը շնորհավորել է 500-ից ավելի կանանց և աղջիկներին։ Նոր մարզի Գյուլագարակ համայնքում կայացավ մայրության և գեղեցկության տոնին նվիրված միջոցառում, որը կազմակերպվել էր համայնքապետարանի և Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի կողմից։ Միջոցառման գլխավոր հյուրերը համայնքի գեղեցիկ սեռի ներկայացուցիչները ունկնդրեցին մշակույթի և ժամանցի կենտրոնի սաների ելույթները։ Նրանց համար մշակութային առօրյան տարբեր ոլորտներով ապահովենք մեր աշխատանքը, հիմնականում կազմակերպում ենք գյուղական համայնքների հետ, և դա տալիս է իր դրական արդյունքները։ Գովերգվեց հայ կնոջ տեսակը, որը մեզ ներդրում ունի հասարակության կայացման և վաղվա սննդի դաստիարակության գործում։ Միջոցառման ընթացքում բոլոր երկերում ու բանաստեղծություններում կիններ կովեստի ու խոնարհման արժանի։ Ուշադրության կենտրոնում պահելով գյուղական համայնքներում մնակվող գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին համայնքապետարանը նպատակ ունի ինչ-որ չափով կտրել նրանց առօրյա հոգսերից և միամսյակ իսկական տոն դարձնել նրանց համար։ Դե ամենակարևորը մայրերն են։ Մայրերը, մեր կանայք, մեր քույրերը, մեր աղջիկները, որոնք իրանք ոնց բացատրեմ, առանց իրանց այսօր ոչ մի բան չենք կարող անել։ Այսօր հենց տոնա, որ պարտադիր պետք նշենք ամբողջ գյուղով, պատրաստել են նվերներ մարտի 8-ի, իրանք կզգան, որ լրիվ հավասարություն կա, որ լրիվ այդ նվերները կարան ստանան։ Համերգից հետո այդ նվերները պետք բաժանենք ամբողջ գյուղի։ Միջոցառման ավարտին համայնքի ավելի քան 500 գեղեցիկ սեռի ներկայացուցիչ համայնքապետարանի կողմից արժանացան նվերների։ Պաչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Վանաձորում անցկացվել ֆուտզալի առաջնություն, մասնակցել են ավագ դպրոցների, քոլեջների և վարժարանների աշակերտները։ Առաջնության ընթացքի և հաղթողների մասին առաջարկվող տեսանյութում։ Մարտի 4-ից մեկնարկած Վանաձորի ֆուտզալի առաջնության մասնակցության հայտեր ներկայացրել քաղաքի ավագ դպրոցների, քոլեջների ու վարժարանների 8 թիմ։ Կիսաեզրափակիչ էին դուրս եկել թվով 4 թիմեր։ Երրորդ տեղը զբաղեցրեց 17-րդ դպրոցի թիմը։ Եզրափակչում միմյանց դեմ մրցում էին 13-րդ և 11-րդ դպրոցների հավաքականները։ Քաշմրցակցության ու համառ պայքարի արդյունքում 6-2 հաշվով հաղթող ճանաչվեցին 11-րդ դպրոցի ֆուտբոլիստները։ Ցուցաբերեցին դիտարժան խաղ, Գևորգ Մացակյանի խոսքով ոգևորությունից արդեն նկատելի է ֆուտբոլի ակադեմիայի գործարկման ու մարզադաշտի վերակառուցման ուղղությամբ տարվող աշխատանքների դրական ազդեցությունը։ Այս մրցաշարը ևս մեկ անգամ ապացուցում է, որ կարծես ֆուտբոլը մտել է նաև դպրոցներ, որակ ավելի է բարձացել, պայքար ավելի բուրն է ընթանում, ու դա արդեն ապացուցում է, տեսնում եք ինչ լավ եզրափակիչ խաղ է ընթանում։ Ֆուտբոլի նկատմամբ ուշադրությունը մեր պատանիների ավելի է շատանում, որովհետև մարզումային նորմալ պայմանները միշտ էլ իր հետևից բերում են նաև երեխաների առատ հոսք։ Առաջնությունների ավարտին լավագույն 3 թիմերն ու նրանց մարզիչները պարգևատրվեցին քաղաքապետարանի մեդալներով, գավաթներով ու պատվոգրերով։ Ինչպես նախատեսված է ֆիզկուլտուրայի բաժնի օրացուցային պլանով, ֆուտզալի առաջնություններին զուգահեռ կանցկացվեն քաղաքապետի գավաթ, հուսո գավաթ, ինչպես նաև 3-ից 4 ֆուտբոլային այլ առաջնություններ։ Առաջիկայում ուրեմն ուզում ենք արդեն մեկնարկել մեր մենապայքարային մարզաձևերը, 5 մարզաձևեր, ծանրամարտ, ուրեմն սամբո, ձյուդո, բշամարտ, բռնցքամարտ, և միաժամանակ մարտի 20-ից 28-ը նախատեսվում է ուրեմն հանրակրթական դպրոցների երեխաները 4-ից 7-րդ դասարանի և առաջինից 3-րդ դասարանի երեխաների սպորտլանդիաներ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։
Կանանց բացառիկ միամսյակ օրվա կինը Լիզա Ուստյանն է, օրվա շնորհավորանքը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանից։ Թանկագին կանայք, մայրեր եւ քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի կապակցությամբ։ Այս տոնը պարզապես գեղեցիկ առիթ է, որ մենք վերահաստատենք մեր անկեղծ զգացմունքները ձեր նկատմամբ։ Դուք մեր համար թանկ եք բոլոր օրերին։ Լոռու կանայք իրենց արժանապատիվ վարք ու բարքով, մայրական հոգատարությամբ ու անպարփակ սիրով, ընտանիքում տնտեսության մեջ ունեցած անդուլ աշխատանքով ու վաստակով իրենց հասարակական ակտիվությամբ եղել եւ մնում են մեր խորին երախտագիտության ակունքն ու հասցեատերը։ Իդեմս ձեզ, մենք մեծարում ենք մեր ընտանիքների ջերմության եւ մեր հասարակության հասունության պահապաններին, քանի որ հանրային կյանքի բոլոր ոլորտներում դուք ստանձնել եք յուրահատուկ դերակատարում։ Մենք հպարտությամբ ենք նշում, որ բոլոր բնագավառներում ու ոլորտներում մշտապես զգում ենք ձեր անփոխարինելի ներկայությունն ու վաստակը, լինի դա հայոց բանակում, քաղաքական հասարակական կյանքում, գյուղատնտեսության, մանկավարժության, առողջապահության, մշակույթի բնագավառներում, արդյունաբերության մեջ, թե իրավապահպան մարմիններում։ Այժմ մեր երկրում կանայք շատ ավելի մեծ դեր ունեն, քան ունեցել են երբևէ։ Ժամանակական բարեփոխումներն այս գործընթացն ավելի խորացնելու միտում ունեն, եւ վստահ ենք, որ մեր երկրում ժամանակի հետ կանանց ավելացող դերակատարությունն իր հերթին շարունակաբար ամրացնելու է խաղաղ համակեցության, արդար աշխատանքի եւ ստեղծարարության առաջնային համարվող ուղղորդիչները։ Կրկին շնորհավորելով մարտի 8-ի արդիվ, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։ Թող ձեր ընտանիքներում եւ ձեր սրտերում միշտ իշխեն սերն ու ներդաշնակությունը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Կնոջ համար բոլոր կոչումներից ամենակարևորը մայր կոչումն է, եւ ում նկատմամբ էլ ուշադիր լինի, մարդը առաջին տեղում պիտի ծնողին հարգի, ծնողին պատվի, սեղանի գլխավերևում պիտի նստի ծնողը, առաջին շնորհավորանքն էլ պիտի ծնողը լսի, ու իմանա, որ ձերքերի շատ ակոսներից շատ է իր նկատմամբ հարգանքն ու պատկառանքը։ Աչքերի մեջ այդքան բացահայտ, բայց եւ թաքնված դժվարություններից շատ է գնահատանքն ու սերը։ Ասում են, կյանքում պատահական ոչինչ չի լինում։ Հիրավի պատահական չէր նաև նախագծի առաջին կնոջ ընդրությունը։ Լիզա տատիկը 84 տարեկան է, երբ եկել է մեծ պարնի, դեռահաս է եղել, ինչպես հին ժամանակներում ընդունված էր, ամուսնացել է, երբ գյուղի տղաներից մեկն իրենց տուն աղջիկ ուզելու է գնացել։ Ծնողները համաձայնել են ու հարցը փակվել է։ Ստալինը Աքսուրից 16 տարեկան հասակում գնացել ենք Ռուսաստան։ 8 տարու եդը եկանք ստեղ անդեղ ամուսնացանք, եկել ենք ստեղ տունու տեղ ենք հետ կցել։ Լիզա տատիկի ասած տունու տեղ հետ կցելը այսօրվա սերունդները գուցե լավ չհասկանան ինչ է կամ որքան դժվար։ Կինը պատմում է, որ տան հիմքը դնելուց մինչև քարքարոտ տարածքը հողամաս դարձնելը ամուսնու կողքին է եղել, որպեսի գոնե իրենց սերունդները տանիք, բերք ու բարիք ունենան։ Որ ասեմ, ինչ ասես աշխատելիմ, որտեղ ասես աշխատելիմ, հիչ մի բանից ետ չեմ մնացի, ճակնտեղը մշակեինք, ստեղ ճակնտեղները լուրիշ ինչ կար, մշակեինք, ջրեինք, քանդեինք։ Տիկինը չի մոռանում նաև, որ շատ հաճախ առաջնորդի կարգավիճակ է ստացել, հողագործությունից ու դժվարություններից հոգնած շրջապատողներին փորձել է ուժ տալ, օրինակ ծառայել։ Ոնց որ թե ես ձգի դրանց դուսանի ժողովրդին, առաջ ճգնեի ու կնեի, իրանք եդեպիցս ինչ առաջ կալտեին։ Այդ ամենն անցել է, անցել են շատերը դժվարությունները, սակայն մինչ օրս, չնայած իր պատկառելի տարիքին, Լիզա տատիկը շարունակում է հողագործությամբ զբաղվել։ Եթե մնացած կանայք կարնան գալով ուրախանում են, որ իրենց տոներն են սկսվում, Լիզա տատիկի մոտ այդպես չէ։ Նա ուրախանում է, որ ցերտաշունչ եղանակներից հետո կշարունակի ապրել ու հող մշակել։ Դա իր սիրելի աշխատանքն է։ 2 դուստր, 2 որդի, 12 թոր և 15 ծոր։ Ահա կնոջ ողջ կարողությունը։ Հարցին, թե ում է ավելի շատ սիրում, տատիկը պատասխանում է առանց երկար մտածելու։ Որ մատդ կդրես, որ չցավա բալա ջան։ Կինը եւս մեկ հարցի պատասխանեց։ Մարտի 8-ին ումից է ստանում առաջին շնորհավորանքը։ Այստեղ արդեն մի քիչ մտածելու տեղիք տվեցինք, բայց պատասխանը չուշացավ։ Տղեկս, հարցներս, ով չես վերակենում։ Թեև մեծ պարնի համայնք հասնելու համար Դիանա Մարտիրոսյանը եւս թեզ էր վերկացել, բայց կնոջ առաջին շնորհավորողը չէր։ Տիկին ընտանիքի անդամների կողմից ուշադրության արժանացել էր, բայց անսպասելի հյուրի այցը կնոջ համար շատ ավելի ուրախալի էր։ Կյանքի 84 տարիների ընթացքում այս առիթով հյուրեր չի ունեցել, իսկ հյուրը դատարկաձեռն չէր, բայց սահմանված կարգով տիկին իր նվերն անձամբ ընտրեց։ Նրան բաժին է հասնում Շենտուն խանութ սրահի կողմից պատրաստած նվերը, ջահ։
Դիանա Մարտիրոսյանը առաջարկում է բացել նվերը։ Այդ ընթացքում տատիկին պատմում է, որ այս ամենի նախաձեռնողը Տրոյա Կրեդո գովազդային գործակալությունն է, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու Մարսպետարանի։ Դե իսկ նվերը բացելուց հետո քննարկվում է, թե որտեղ պետք է կախեն այն։ Հրաժեշտից առաջ էլ լսում ենք Լիզա տատիկի շնորհավորանքի խոսքը։ Երջանկություն եմ մաղթում, ես արդեն մեծացել եմ, ես կարևոր չեմ, ես դա էլ ծույլին ծող երջանկությունը լի, ուրախություն, վատ բան չտենան։ Բայց իմ սիրտ հոգի Շնորհավորելուց հետո Լիզա տատիկը հիշեց իր փողերի մասին ևս, ու թեև նրա խնդրանք այս ձևաչափի հետ չի համընկնում, այնուամենայնիվ հեռարձակում ենք։ Իմ փողերս, ավանդս, բռնագարը գրավել են ու չկանիք, եթե հնարավորություն ունենան տան։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի առաջին օրը, առջևում է ևս 29 օր ու նույնքան անակնկալ։ Մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ շնորհավորական ուղերձներ են հղել նաև Լոռու մարզի քաղաքային համայնքների ղեկավարները։ Գարունը կյանքի վերազարթոնքի, ճերմության ու սիրո սկիզբն է, իսկ կյանքի աղբյուրն ու իմաստը գինն է։ Սիրելի հայուհիներ, շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ և կարևոր տոնի արդիվ։ Մաղթում եմ անսահման սեր, ներդաշնակ ու երջանիկ կյանք, միջդեղեք հայ կնոջ ազգային կերպարին հավատարիմ, ընտանեկան արժեքների սերմանողն ու պահապանը։ Ուժ և կորով տվեք մեզ, բոլոր ոլորտներում պատվով կատարելու մեր առջև դրված խնդիրները։ Այսօր առավել քան մեծ է ձեր դերը մեր պետության կայացման ու զարգացման գործում։ Հայ կնոջ մոր դաստիարակությամբ են ձևավորվում քաջարի զինվորն ու մտավորականը, արժանապատիվ քաղաքացին։ Կանանց ներկայությունը հանրային կյանքի բոլոր ոլորտներում միայն լավագույն փոփոխությունների երաշխիք է։ Պատմության ընթացքում փոփոխվել են գեղեցիկի մասին պատկերացումներն ու չափանիշները, սակայն անփոփոխ է մնացել գեղեցկության բովանդակային էությունը, այն է բարությունը։ Շարունակեք մնալ լավագույն ավանդույթների և ժամանակակից փոփոխությունների ներդաշնակ կրողները։ Դուք արժանի եք մեծ արանքի ու սիրո, մենք ուժեղ ենք ձեզնով, մեր բոլոր հաղթանակների հենարանն ու ոգեշնչողը դուք եք, լինի ընտանիքում, թե հասարակական, քաղաքական ոլորտներում, ձեր ներկայությունը հանդուրժողականության, նուրբ դիվանագիտության և դրական որոշումների կայացման երաշխիք է։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ տոնական միամսյակի կապակցությամբ, եղեք սիրված և սիրով լցրեք աշխարհը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան։ Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ։ Ձեր անսահման համբերության ու բարության, անսպառ լավատեսության, հարազատ օջախին ու ընտանիքին անմնացորդ նվիրումով դուք արժանի եք ամենաբարձր գնահատականին։ Հայ ժողովրդի դարավոր պատմության ընթացքում մշտապես մեծ է եղել հայ կնոջ դերը, մեր ձեռքբերումների ու հաղթանակների, մեր երկրի շենացման ու հզորացման գործում։ Այսօր էլ, սիրելի կանայք, դուք շարունակում եք ազգապահպան ձեր առաքելությունը, օրինակ դառնալով մատաղ սերնդի համար։ Գարնանաբույր այս տոնի կապակցությամբ առանձնահատուկ շնորհավորում եմ մեր սահմանները պաշտպանող զինվորների մայրերին, ովքեր սրտատրոպ սպասում են իրենց զավակների վերադարձին։ Սիրելի կանայք, կրկին շնորհավորում եմ ձեզ, մաղթում առողջություն, ամենայն բարին, անհատնում սեր ու երջանկություն, խաղաղ գարուններ։ Հալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյան։ Սիրելի կանայք, քույրեր, աղջիկներ, սիրով շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ, տոներ, որոնք յուրաքանչյուրիս համար կարևոր են։ Իհարկե, մեզ պետք չեն առիթներ, որպեսզի խոսենք ձեր նկատմամբ ունեցած մեր խորին հարգանքի, սիրո ու ակնածանքի մասին, բայց միևնույնն է, գարուն բերող այս իրադարձությունները մի տեսակ բոլորին ավելի նրբազգաց են դարձնում, կամա թե ակամա որդիները, եղբայրները, հայրերն ու պապիկները փորձում են շռայլ գտնվել իրենց բարիցանկություններում, որոնք իրապես արտահայտելու համար համոզված են բավական չեն խոսքերը։ Սիրելի կանայք, այն ամենն, ինչ դուք եք անում մեզ համար, մեր ընտանիքների, քաղաքի, երկրի զարգացման ու առաջընթացի համար անչափելի է։ Եվ այդ ամենի գնահատականը պետք է փնտրեք մեր աչքերում։ Այդ ամենի գնահատական այն սերունդներն են, որոնց դաստիարակել ու դաստիարակում եք։ Հայ կնոջը հատուկ այն հեզությունն ու առաքինությունն է, որով հպարտանում ենք և բարձր գլխով նայում աշխարհին։ Իմ շնորհավորանքի և բարեմաղթանքների ջերմ խոսքերն եմ ուղղում այն կանանց, ովքեր իրենց ընտանիքի հոգսերը համատեղելով աշխատանքի հետ շարունակում են իրենց ծառայությունը բերել մեր քաղաքին, այս կամ այն ոլորտում, այն կանանց, ովքեր հայ մայրերին հատուկ ճանասիրությամբ շարունակում են կրթել ու դաստիարակել այն փոքրիկներին, ովքեր մեր վաղվա օրն են։
այն աղջիկներին, ովքեր գալիս են շարունակելու իրենց մայրերի, տատիկների գործը։ Մեկ խոսքով գեղեցիկ սերի բոլոր ներկայացուցիչներին, որքան դժգույն կլիներ մեր քաղաքի մշակույթը առանց ձեզ, որքան անարդյունավետ կրթական համակարգը, որքան սարը կլինեին առողջապահական կառույցները, քաղաքն առհասարակ կամայանար։ Շնորհակալ ենք, որ կաք մեր կյանքում, առողջություն, սեր ու ջերմություն ձեզ, բարօրություն ու կանացի երջանկություն եմ մաղթում, շարունակեք աղոթել բոլորիս համար, սահմանին կանգնած մեր հերոսների համար, շնորհավոր ձեր տոնը, հարգանքներով Միքայել Ղարաքեշիշյան։ Սիրելի կանայք, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի կապակցությամբ։ Կանանային այս գեղեցիկ տոնը, որը դարերի պատմություն ունի, լավ առիթ է հերթական անգամ մեծարանքի խոսքեր հղելու, արտահայտելու մեր սրտի ջերմությունն ու երախտագիտությունը ձեզ։ Անուրանալի է ձեր դերակատարությունը մեր ժողովրդի ձեռքբերումների, հարազատ շների հզորացման, մշակութային արժեքների ստեղծման, պատմական դժվարին պահերին տոկունության և ոգու ամրության պահպանման գործում։ Ձեր նվիրումի և առաքինության շնորհիվ են պահպանվում մեր ազգային լավագույն ավանդույթները, որոնք առողջ հոգով և մտքով սերունդ դասյարակելու հիմքն են։ Բարձր գնահատելով ձեզ և ձեր դերը կյանքի բոլոր բնագավառներում, մաղթում եմ քաջ առողջություն, տոկունություն, համբերություն, լավատեսություն, բարօրություն, մասնագիտական և աշխատանքային հաջողություններ, անձնական երջանկություն և անսահման սեր։ Թանկագին կանայք, բարությամբ շնորհված գեղեցկության հետ դու կոչված եք գթությամբ, սիրով ու խոնարհությամբ։ Թող գարուններն ու ժպիտները ձեր կյանքում լինեն անսպար ու անհաշվելի, և ձեր ապագան լեցուն լինի միայն երջանիկ ակնթարթներով։ Մնացեք կանացի, հայեցի, հավերժ գեղեցիկ ու սիրված։ Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյան։ Հայաստան աշխարհում կինը և մայրությունը մշտապես համարվել են պաշտամունքի առարկա։ Մարտի 8-ը կանանց մեծարելու և սրբազան մայրությանը տուրք տալու ևս մեկ առիթ է։ Սիրելի կանայք, սրտան շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային տոնի արդիվ։ Մեր երկրի ժողովրդի դարավոր պատմության վճռորոշ պահերին դուք ձեր անուրանալի ներդրումն եք ունեցել մեր բոլոր հաղթանակների և պետության կայացման գործում։ Այսօր էլ նույն անմնացորդ նվիրումով շարունակում եք ձեր ավանդը բերել ազգի պահպանման և երկրի շնացման սուրբ գործին, դասյարակել հայրենանվեր զավակների հերոսական սերունդ։ Ձեր անսպար լավատեսությամբ, ծով համբերությամբ, անմնացորդ նվիրումով և դժվարությունները դիմակայելու անբացատրելի կարողությամբ դուք ամբողջացնում եք հայ կնոջ կերպարը, ինչի համար արժանի եք ամենաբարձր գնահատանքի։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր և աղջիկներ, բնության զարթոնք այս տոնին ընդառաջ մաղթում եմ ձեզ քաջ առողջություն, անանց հմայք ու գեղեցկություն, ընտանեկան օջախի սեր ու ջերմություն, բարեկեցություն, խաղաղ երկինք, համբերատարություն և անփորձան կորեր։ Կրկին անգամ շնորհավոր ձեր գարնանաբույժ տոնը, անսահման հաջողություններ, երջանիկ կորեր, սեր ու խնդություն ձեզ։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյան։ Տոնական թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նևադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Սիրելի կանայք և աղջիկներ, սիրով ուզում եմ շնորհավորել կանանց միջազգային օրվա մարտի 8-ի արթիվ, թող որ յուրաքանչյուրը լցված լինի միմիայն սիրով, միմիայն ջերմությամբ ու անթիվ ծաղիկներով։ Այժմ այն մասին, թե ինչպիսին կլինի եղանակը վաղը մարտի 9-ին և այսպես։ Հանրապետության տարածքում մարտի 9-ից 10-11-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 11-ին կեսօրից հետո 12-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, լեռնային գոտիներում թաց ձյուն և ձնախառն անձրև, նախալեռնային և հովտային գոտիներում անձրևի տեսքով։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը մարտի 10-ից երեկը և 11-ի գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, ջերմաստիճանն այստեղ ցերեկը կբարձրանա 2 աստիճանով, տեղ-տեղ սպասվում է անպամացություն, ալավարդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան տաքություն, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, սպիտակում տեղումներ չեն դիտվի, այստեղ սպասվում է արևային ջերմ եղանակ, Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 2, ցերեկը մինչև 11
մեկ աստիճանդակություն։ Սպասվում է առանց տեղումների եղանակ միայն երեկոյան կողմ հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 2 աստիճանդակություն։ Սնդիկի Սյունն Առավոտյան ժամանին կգրանցի 13 աստիճանդակ։ Վանաձորում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երևանում մարտի 9-ից 10-ը 11-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 11-ին կեսօրից հետո 12-ից 13-ը ժամանակ սպասվում է անձրև։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտ Քարվաճար ավտոճանապարհը։ Եղանակի մասին այսօր այսքանը, թող որ այսօր ժպիտները լինեն շատ, իսկ տրամադրությունը բարձր։ Ցտեսություն։